Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շահրամազանովի գնահատմամբ 2017-ը Հայաստանի համար հագեցած տարի էր։ Նա հատկապես կարևոր է համարում ապրիլի 2-ին տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները, որը նրա գնահատմամբ լավագույնն էր անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Այս ընտրությունները իրենց թերություններով հանդերձ պետք է նշենք, որ լավագույնն էին Հայաստանի պարլամենտական ընտրությունների շարքում, անկախ Հայաստանի։ Էդուարդ Շահրամազանովի պնդմամբ տարվա ամենակարևոր իրադարձությունն էր խորհրդարանում նախագահի ծրագրային ելույթը, որտեղ Սերժ Սարգսյանը բանաձևեց կոռուպցիայի դեմ պայքարի ռազմավարությունը և սահմանը ժողովրդագրական նոր ուղենիշ, մինչև 2040 թվականը Հայաստանի բնակչությունը հասցնել 4 միլիոնի։ 4 միլիոն բնակչությունը և պետք է բնական աճի հաշվին լինի, և պետք է նաև ներգաղթի հաշվին լինի։ Ամբողջ 2017 թվականի ընթացքում ներքաղաքական գլխավոր հարցը մինչև վերջը չբացահայտվեց։ Ով կգլխավորի երկրի կառավարությունը 2018-ի ապրիլից հետո, երբ կլրանա նախագահի լիազորությունների ժամկետը։ Արմենիա հեռուստաընկերության տված հարցազրույցում Արտակ Ալեքսյանին պարոն նախագահը շատ ծավալուն խոսել է Հայաստանի բոլոր մարտահրավերների մասին, նաև խոսել է 18 թվականին ինչ է լինելու։ Իսկ ինչ է լինելու։ Հանրապետականը շարունակելու է դաշնակցության հետ կառավարել մինչև 22 թվականը։ Էդուարդ Շահրամազանովը տարվա արտաքին քաղաքականության ձեռքբերում է համարում ԵԱՏՄ և ԵՄ հավասարակշռված քաղաքականությունը։ Նախատեսվում է, որ առաջիկա տարվա ընթացքում Եվրամիության անդամ երկրները անհատապես կստորագրեն համաձայնագիրը։ Զորափարոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։